Բարի օր սիրելիներս, նոր վլոգ եմ սկսում, օդանավակայանում ենք, ինչպես միշտ ես ու Մարիշկան անակնկալ այցով գնում ենք Վոլգոգրադ, եթե իհարկե կգնանք այսօր, որովհետև ռեյսը задержали 12-ին էր, հիմա ժամը 4-ին է, ասկված տա, որ ժամանակին գոնե ժամին թռնենք, քանի որ ահագին շատ ժամանակ ունենք այստեղ, հիմա բիզնես զարում ենք և հաց ենք ուտում, որովհետև այնտեղ նույնպես ասեղ գցելու տեղ չկա զալերում, մարդիկ ամբողջովին կանգնած են, զաջերժ կան շատ-շատ է։ Հիմա հաց ենք ուտում, ինչ ենք գնում Վոլգոգրադ, այսօր մայրիկից ծնունդն է, ինքը չգիտի, մենք խաբել ենք, ասել ենք, որ մենք չենք գալու, բայց վաղուց տոմսերը գնաց էր, որ գնալու ենք, բայց դու հույս ունենանք, գոնե այսօր ամսի 10-ին այնտեղ կլինենք, պես տեսնենք էլ ինչ ենք անում, հենց հաց ուտեմ վերջացնում, նվերը ցույց տամ մայրիկից, չգիտեմ տեսել եք թե ոչ, և ծաղիկներ ենք պատվիրել, Пассажир рейса 68 007 авиакомпании «Победа» Чебоксары. Просим пройти. Եկեք ցույց տամ նվերը, քանի չեմ մոռացել։ Այսպիսի գեղեցիկ մատանի, տեսակ Եգիպտոսում ենք գնել, ինքը արծաթ է, այս մեջտեղի քարը զմրուխտ։ Շատ գեղեցիկ փայլում է, սրա ականջողերն էլ շատ սիրում կլինենք, բայց չկար ականջողերը, որպեսզի վերցնեի, մատանին էլ առանձին կարելի է կրել։ Հույս ունենամ ռազմերը ճիշտ եմ գնել։ Պես շատ գեղեցիկ ու ճոխ մատանի է։ Մի փոքր նկարեմ այստեղի բիզնես զալը, այստեղ քաղցրներ են, մայոնեզ, կետչուպ, մի խոսքով այդպիսի բաներ, այստեղ նույնպես քաղցրներ են, можете. Очень вкусная. Вот это нет, вот, уже нету то, которое вкусное, ага. Попробуем уже. Այստեղ երշիկ սիր, աղցաններ երկու տեսակ, այստեղ այդքան էլ բան չկա, տեսականի չկա, վնուկովոյին ավելի մեծ է ու ավելի շատ տեսականի է, այստեղ կոտլետներ, լինիվեի գալուպսի, տիպը, այստեղ այսպիսի լապշա ու միս, այստեղ բրինձ ու գրեչկա է, այս կողմերը սուպերն են, հաց, պատարակաղ, նույնիսկ այստեղ պատարակաղ դանակն է պլաստմասը, ջուշ, այն կողմն էլ թեյ սուրճ, դա կարող ես ջրերը վերցնել, չկան ուզում ես, դա շատ փոքր է, վիբորը, ընդհանրապես, վնուկովոյի հետ համեմատելի չի վապշի, այստեղ է կարաս խմիչները վերցնես, սոկ, ալկոգոլ, խոսքով։ Եվ սպասենք մեր ռեյսին։ Ցույց տամ մայրիկիս ծաղիկները, գեղեցիկ զամբյուղը, տղաս է պատվիրել տատկի համար։ Շատ գեղեցիկ նուրբ վարդեր են։ Այնտեղ բացիկ կա, իսկ այս գեղեցիկ բուկետն էլ Մարիշկան է պատվիրել։ Շատ գեղեցիկ է։
Համադրությունը գույների ուղղակի խենթացնում է։ Սա էլ Մարիշկայի անակնկալն է, հայրիկն ապարկեց ճոպնապարկել իրան էստեղ։ Чё оно такое потрёпанное? На бацуму. Не знаю, но я видела то, что там в отзывах читала, то, что сам iPad ты можешь потянуть. Ну, точнее, iPad нормальный, а вот это... Покупочка так себе. Наверное, что-то наклеено было. Наверное. Ну, открывай. Снимай распаковочку. Пап? Պետք է մտում յարը։ Թե կատարեք։ Ну как? Отлично. Что, ну как? Բարի օր սիրելիներս, ես արդեն Մոսկվայում եմ, աշխատում եմ։ Այսօր երկրորդ օրն է, որ հետ եմ եկել, Մարիշկան մնացել է Վոլգոգրադում, ես հետ եմ եկել եւ հաճախորդս եկավ կմիացնեմ եւ ցույց տամ հաջորդին։ Երեք այդպես էլ չհաջողվեց վերջը նկարեմ վերջացնեմ, ցույց տամ ինչ եմ գնել, դրա համար այսօր առավոտ շուտ է։ Հուսով եմ լավ է, ես լավ եմ, աշխատանքի եմ ինչպես միշտ, հիմա ցույց տամ գնումներս, որպես այստեղից հավաքեմ։ Ու ասենք առաջ, տեսնենք էլ ինչ ենք նկարում, 3 մալինա է պատվիրել, աշխատանքից հետո գնացի կոմպոտ արեցի։ Ու այդպես աշխատանք, տնային գործեր, աշխատանք, մի խոսքով, դեռ այդպիսի հետաքրքիր ոչ մի բան չկա, որպեսզի այսպես հավեսով վլոգ նկարեմ, բայց դե քանի որ նկարում եմ, այսպես կամած հավաքում եմ։ Հիմա կամերան շրջեմ ցույց տամ ինչ եմ պատվիրել, հիմա ուր վրա հաճախորդս արդեն կգա։ Այն կողմը մի նայեք, երեք աշխատել եմ, էլ չեմ հավաքել, այսօր կհավաքեմ, այսքանը պատվերներս են, 4 հատ գել, ոյ չեմ փակել, նոր ֆիրմա է, չգիտեմ ոնց է գործի մեջ ոնց չի, պատվիրել եմ, որպեսզի տեսնեմ, մալոչնի, գույները ծիպսաների վրա անպայման կգցեմ, ցույց կտամ։ Իրանք ադնասլոյնիկ գելեր են, նույնիսկ կարելի է բազա չօգտագործել, բայց ես օգտագործում եմ, որովհետև նման նյութերի մեջ կիսլատաները ավելի շատ են լինում, որպեսզի աժոգներ չհանդիպեն, չառաջանան մարդկանց մոտ։ Ավելի լավ է բազա օգտագործել բարակ շերտով, ես օգտագործում եմ, չգիտեմ։ Հետո ինչ եմ պատվիրել, նույնպես նոր ֆիրմա Foxy նոր չի, ուղղակի որպես գել ես այդպես չեմ օգտագործել, չեմ օգտվել, չգիտեմ աշխատանքի մեջ ոնց կլինեն։ 3 գույն վերցրել եմ, փորձեմ։ Չգիտեմ, բացեցի այսրանք շատ գուստոյ գելեր են, ես չեմ սիրում այդ խիտ գուստոյ գելերով աշխատել, չգիտեմ, տեսնեմ աշխատանքի մեջ, միգուցե իրանք հարթենան ավելի արագ, չգիտեմ, եթե ոչ, ապա չեմ պատվիրի, որովհետև դա պլյուս ժամանակ է, երբ որ գուստոյ մատերիալի հետ ես աշխատում, եւս մեկ գույն, սրանք, ես վաղուց նմանատիպ բաներ չեմ գնում, որովհետև այդքան էլ իրանք պետքական չեն, գելերի հետ էր, ամեն մեկի հետ մի հատ նվեր է եկել, այսպիսի սիպուչի դիզայնի համար, սա վտիրկա է, չգիտեմ ինչքանով արդիական կլինի, որովհետև այսպիսի գույներով վտիրկաներն այդքան էլ արդիական չեն, հիմա վտիրկաները պոլոպրազրաչնի վտիրկաներն եմ հիմնականում անում, այսպիսի դիզայն,
Առաջ նմանատիպ դիզայններն օգտագործում ենք ակվարիումնային նարաշվնի անելու համար։ Սա էլ պիգմենտ է, նույնպես վաղուց չեմ օգտագործել, ունեմ մի քանի գույն, ու այդպես մնացել է։ Սա երևի կտամ մարիշկային, ինքը սրանցով կուրախանա։ Հետո բազա, սովորական ինչը որ ես օգտագործում եմ ահագին արդեն երկար տարիներ, եւ մտածել եմ տոպ եմ պատվիրել, բայց տոպի տեղը խարդ բազա եմ պատվիրել։ Եվս մեկ բազա։ Չեմ կարդացել, նկատել, տեսեք, տոպերը այսպես ոսկե գույնով են, բազան արծաթագույնով է։ Ես ուշադրություն չեմ դարձրել, որ սա ընդհանրապես վարդագույն է, այլ ոչ թե ոսկե գույն է, ու պատվիրել եմ։ Հիմա նորից պատվիրել եմ տոպը։ Երկու անգամ, սա չէ, սա երևի նույն գինն է եղել, ես չգիտեմ, սրանից ընդհանրապես չեմ պատվիրել, նույնիսկ գինը չգիտեմ, պատվիրեցի 900 քանի ռուբլի էր։ Իսկ սա առաջ պատվիրում էի 700, հետո եղավ 900, հետո 1100, հիմա պատվիրում եմ 1700 ռուբլի։ Ուղղակի գինը իչքան է բարձրացել, նույնն էլ տոպը։ Հիմա տոպն էլ եմ պատվիրել, պետք է գա, որովհետև այստեղ այսպես շատ քիչ է մնացել արդեն։ Դե ինչ, ես հելնեմ այս ամբողջը հավաքեմ, ուր որը հաճախորդս կհասնի, որպեսզի աշխատեմ էլի ամբողջ օրը։